չլինի։ Նախ անդրադառնամ վիճակագրությունը այսօր, որ փորձում ենք ներկայացնել ու պատճառական կապ գտնել զոհերի և այս համակարգի միջև 2019 թվականի դեկտեմբերին ընդունվել է օրենքը, 20 թվականին կիրառվել է, դրանից հետո ունեցել ենք կորոնավիրուս, ունեցել ենք ԱԵՀ պատերազմ, եւ այսօր մենք փորձում ենք այս պայմաններում, ինչ անմիջականորեն ազդում է երթևեկության ինտենսիվության, վթարայնության եւ բոլոր հանգամանքների վրա, փորձում ենք ինչ-որ վիճակագրություն հանել եւ ասել, որ բալային համակարգը չի արդարացնում։ Բացի այդ, երկրորդ հանգամանքը, որ չի կարելի այս պահին վիճակագրությամբ առաջնորդվել, հետևյալն է. բալային համակարգը, կոպիտ ասած, գործում է առավելագույնը 40% իր նախատեսվածից։ Այսինքն, այն գործում է միայն Երևանում, տեսահաշման համակարգերով և ճանապարհապարեկային ծառայության և պարեկների միջոցով արձանագրվող խախտումներում առայժմ բալային համակարգ չի կիրառվում։ Իսկ գիտենք, որ տեսահաշման համակարգեր Հայաստանում չկա։ Լավ, եթե ուզենք վերադառնանք վիճակագրությանը, ես ամեն դեպքում կներկայացնեմ ինչ-որ վիճակագրություն։ Ուրեմն, զոհերով և վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահարների բաժինը Երևան քաղաքում կազմում էր 45-60%։ Բալային համակարգի կիրառումից հետո այդ բաժինը կազմում է 20-21%։ Այսինքն, Երևանում, եթե սա կապենք բալային համակարգի հետ, առավելագույնս է կիրառվում այս համակարգը, և համակարգի կիրառումից հետո ինչ-ինչ պատճառներով Երևանում այդ զոհերով և վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահարների մասնաբաժինը 45-60%-ից դարձել է 21%։ Կապենք սա բալայինի հետ, թե ոչ։ Երկրորդ, նախագիծը ներկայացվում է և որևէ երաշխիք չի տրվում, արդյոք բալային համակարգը հանելուց հետո այս 368 զոհի փոխարեն գուցե ունենալու ենք 468, թե ոչ։ Պատճառական կապը այս իրավախախտումների, զոհերի, վթարների և բալային համակարգի միջև ինչ-որ պատճառական կապ չբերվեց։ Քանի որ ժամանակը քիչ է, անդրադառնամ հակասահմանադրականությանը։ Ինչ-որ նորմի սահմանադրական կամ ոչ սահմանադրական լինելու որոշումը կարող է կայացնել մի մարմին, դա սահմանադրական դատարանն է։ Ինչու ենք մենք ռեսուրս, ժամանակ մենք փչացնում և բերում այս հարցը այստեղ քննարկում, քանի որ հարցի հիմքում Հայաստան դաշինքը դրվել է, որ հակասահմանադրական է և վերջ։ Եթե հակասահմանադրականության կասկածներ ունեք, ինչու չեք դիմում այն մարմնին, որը իրավասու է քննել այդ հարցը, սահմանադրական է, թե սահմանադրական չէ, և մեզ բոլորից ազատենք այս խնդիրը երկար ժամանակ քննարկելուց և չգիտեմ քաղաքական աստառներ տալուց։ Ես խնդրում եմ Հայաստան դաշինքին, որպեսզի դիմի սահմանադրական դատարան և սահմանադրականության հարցը այնտեղ որոշի։ Ազգային ժողովը չի կարող որոշել որևէ նորմի սահմանադրականության հարցը, դա պետք է դուք որ իմանայիք։ Ինչ վերաբերում է մեկ առարկի համար երկու պատասխանատվության, պետք է ասեմ, որ նման բան չկա, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 24 հոդվածով սահմանված է, որ դուք բալը, այսինքն բալը կարող է համարվել և որպես հիմնական տուժ, և որպես լրացուցիչ տուժ։ Այսինքն, եթե նա կիրառվում է հիմնական տուժի հետ, դառնում է լրացուցիչ տուժ, եթե առանձին է կարող է կիրառվել, դա կարող է համարվել որպես հիմնական տուժ։ Այստեղ որևէ խնդիր չունենք։ Իսկ եթե խնդիրը կայանում է նրանում, որ վերջում մենք տրանսպորտային իրավունքներ վարելու իրավունքը կասեցնում ենք այն առարկների համար, որոնց համար անձ արդեն ենթարկվել է պատասխանատվության, նաև մի մեխը այս է, պետք է ասեմ, որ նույն դիսպոզիցիան չէ։ Անձը ենթարկվում է վարչական պատասխանատվության կասեցման ձևով այլ առարկի համար, վարչական օրենսգրքի որոշակի հոդվածներով նախատեսված իրավախախտումները պարբերաբար կատարելու համար։ Այսինքն, զանցակազմի պարտադիր տարը, օբյեկտիվ կողմից բնորոշվող առարկը պարբերաբար կատարելն է, ոչ թե կարմիր լույսի տակ անցնելը, ոչ թե չգիտեմ ինչը, պարբերականությունն է, պարոնայք, և եթե մի քիչ իրավաբանության հետ աղերս ունեք, ապա այս հարցը պետք է նայեք, արդյոք նույն դիսպոզիցիայով, նույն առարկի համար է անձը ենթարկվում վարչական պատասխանատվության, թե այլ բան է փոխվում պարբերականությունից ելնելով։ Եվ պետք է ասեմ, որ տուգանային միավորը ինքնին, եթե այսպես փիլիսոփայորեն մոտենանք, ի սկզբանե որ կիրառվում է, որևէ սահմանափակումներ չի առաջացնում անձի համար։ Տուգանային միավորը, կարելի է ասել, վիճակագրության փաստում է, երբ որ մենք տուգանային միավոր ենք անում։ Եվ պետք է ասեմ, որ Սովետական Միության ժամանակ, Խորհրդային Միության ժամանակ նույն համակարգը գործել է։
այն տալոնները, որ դակում էին, նույն տուգանային միավորների կիրառման համակարգն է, որ այսօր ծրագրատեխնիկական առաջընթացի հետ կապված դարձել է արդեն էլեկտրոնային հաշվառում եւ այլ եւ այլ, եւ ժամանակը սպառվեց, երևի թե հարցերին պատասխանելու միջոցով կշարունակեմ։